Հարգելի հայրենակիցներ, այսօր մենք կմենք շատ լուրջ եւ շատ մտահոգիչ քնդի առջեւ, որը Թեղուտի անտառում պղնձամոլի դնային հանքավայրի շահգործումն է։ Այս հանքավայրը գտնվում է շատ գեղատեսիլ մի վայրում եւ ծածկված է անտառներով։ Անտառում ապրում են բազմատեսակ կենդանիներ, սողուններ, թռչուններ եւ աճում են տարբեր տեսակի բույսեր։ Այս կենդանիների եւ բույսերի մի մասը արդեն գրանցվել է Կարմիր գրքում։ Անտառի վերացման հետ միասին կան հետանան նաեւ այս կենդանիներն ու բույսերը։ Հանքավայրի շահգործման հետևանքով առաջանալու են միլիոնավոր տոննա թափոններ եւ կոչանքներ, որոնք հետագայում կլցվեն գետերն ու դաշտերը, վտանգելով մարդկանց կյանքերը։ Հայաստանն արդեն գտնվում է անապատասխան եզրին եւ մենք չենք կարող թույլ տալ, որ ևս մեկ անտառ անհետանա։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անունից ես խնդրում եմ, որ մեզ թույլ տան ապրել առողջ եւ ապահով կյանքով։ Մեզ համար շատ թանկ է մեր բնությունը եւ մեզ համար թանկ է մեր առողջությունը։ Ես ցանկանում եմ կատարել մի ստեղծագործություն եւ նվիրում եմ այն Թեղուտի անտառին։